Ընդ իմության ով։ Արտուր Խաչատրյան օրինակ, եթե նույն ինտենսիվությամբ կառավարական ամառանոցների ձեռքների վրա կրակեին, արդյոք դուք նույն չափ հանգստություն կունենաք։ Ես կարծում եմ, որ ոչ միտեղ պետք չի կրակեն, ոչ ամառանոցների վրա, ոչ մեր բնակավայրի ուղղությամբ։ Եվ անհանգստությունները պետք է փարատել ոչ թե ամպագորգոր հայտարություններով, այլ կատարվելիք և կատարվող աշխատանքներով։ Պարոն Քոչարյան, այդու հանգստ, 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 Իզաբելա, հիմա դու ես հարցնելու, թե ձեր գործընկերը։ Այս չդադարող կրակոցները, որոնք մի քանի օր է շարունակվում են, ինչ նպատակ են հետապնդում։ Ընդդիմությունից օրինակ պարոն Ռուստամյանը ասաց, որ հնարավոր է, որ լայնամասշտաբ պատերազմի վերածվի։ Պարոն Ռուստամյանը ասաց, այն ինչ հնարավոր է, բայց այս կրակոցները դեռ չեն տալի այդպիսի գնահատական տալու որևէ տրամաբանություն, չկա այդպիսի բան։ Պարոն Քոչարյան, գուցե մենք կրակ… Եթե լայնամասշտաբի ինչ-որ բան լինի, մենք պետք է ամեն օր անենք ամեն ինչ, նախ չլինի այդպիսի զարգացումներ, լինելու դեպքում էլ այսօր են ինչ-որ պետք է անենք, պետք է չթողենք վաղվա օրվան, որպեսզի կարողանանք դիմակայենք նման ցանկությունների։ Պարոն Քոչարյան, դուք ասել եք գլխավոր շտաբն է առաջարկել։ Չէ, չէ, ես մի քիչ խառնել եի կներեք։ Չէ, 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 ասեմ, ես հիմա բացատրեմ, որտեվ ճեպազրույցների միջոցով նման, ասենք, հերթականությամբ ճիշտ բաները շարել, ինքը դժվար է։ Ասեմ, որ բնականաբար այդպիսի խնդիրները քննարկում են հանձնաժողովում և հանձնաժողովի կազմում, այո, սահմանազատման, իսկ գլխավոր շտաբի, ես ուզում եմ երևի ասել, որ գլխավոր շտաբի կարծիքը պետք է լինի առաջնային նման աշխատանքների կազմակերպման համար։ Ես կարծում եմ, որ առանց զինված ուժերի, բնականաբար գլխավոր շտաբի կարծիքի աշխատանքների էֆեկտիվ կազմակերպումը կլինի անհնար։ Չէ, գլխավոր շտաբի մասը հասկացանք, չէ՞։ Այսինքն հանձնաժողովը իր աշխատանքները կատարում է, բնականաբար այդ աշխատանքների ճիշտ կազմակերպման համար պետք է ունենալ տարբեր գերատեսչությունների փորձագիտական եզրակացություններ, իսկ գլխավոր շտաբի եզրակացությունը պետք է լինի ամենակարևորը, ես չեմ կարող ասել։ Ես համոզված եմ, որ առանց դրա հնարավոր չի աշխատանքներ անել։ Որ դրանք նպատակահարմարով է գտել Տավուշից։ Հանդիպեց ոսկե բարձրների, խոստացավ 10 օրից նորից վերադառնալ, բայց արդեն այդ ժամանակ անցել է։ Քանի օր անցել։ Ես կարծում եմ, եթե վարչապետը խոստացել է, անպայման այդ խոստումը ի կատարկացի, հաշվի առնելով նաև վարչապետի զբաղվածությունը, հանդիպումների խիտ բանը, հա, ծանրաբեռնված լինելը, հիմա 10 օր չի, 15 օր է, բայց այդ հանդիպումը անպայման կլինի։ Եթե վարչապետը խոստացել է, չի կարող չլինի։ Մեր գիրքան այսօր գալու ազգային ժողով։ Ինչո՞վ է նպատակահարմար գտել, որպեսզի սահմանազատումը սկսվի հենց Տավուշի հարվածից։ Դրա համար հանձնաժողով կա, դրա համար այսօր ժամը 2:30-ից մենք լսում ունենք և արտաքին գործերի նախարարը և մեր գիրքուան Իլենորը այստեղ, կարծում եմ դուք հնարավորություն կունենաք այդ հարցը տակ փոխվարչապետին։ Բայց փակ լինելու, թե փակ։ Միստնա փակ լինելու, բայց ոչ… Տիգրան Աբրամյանը ուրիշ բացատրություն… Ես խնդրում եմ, Տիգրան Աբրամյանին ես տարի ու կեսա չեմ տեսել… Հոգեբանորեն բնակությանը պատրաստ… Տիգրան Աբրամյանը լավ կլինի հոգեբանորեն պատրաստելու համար, գա հանձնաժողովի աշխատանքներ մասնակցի։ Եվ խնդրում եմ, Տիգրան Աբրամյանին ձեր հարցեր չտաք, ես վաղուց փնտրում եմ, իրեն չեմ գտնում։ Միասին կգնանք, հանգիստ եղեք, հատկապես ձեր հետ, հատկապես ձեր հետ։ Պարոն Քոչարյան, ասացիք, եթե Նիկոլ Փաշինյանը խոստացել է պարտադիր իր խոսումը կկատարի, բայց Նիկոլ Փաշինյանը նախընտրական… Դուք ներկայացեք, որ ես չխառնեմ, այնքան շատ են բարձր խոսնել… Նիկոլ Փաշինյանը նախընտրական Քարոզարշավին, Արմավիրի մարզում, եթե չեմ սխալվում, եւ խոսում էր այդ 4 գյուղերի հետ կապված ընդդիմության թեզերներ այդ ժամանակ շրջանառում, ասեց ընդդիմությունն ասում է, որ հեսա բարխուդարլուն տալու ենք, բաղանի սայրումը տալու ենք եւ այլն, մենք ձեռքներս կկտրենք, դրանք չենք տա։ Հիմա ինչու է տալիս և ինչու կամ հակառակը ձեռքերը չի կտրի։ Այ հիմա դուք խառնակությամբ եք զբաղված, առավոտ թերթի թղթակից հրիպսի մեջ է բեջյան։ Դուք հիմա մի խառնակություն արեք, ձեր հարցին ես չեմ պատասխանի, որտև ես չեմ ուզում, որևէ մեկի ձեռքը կտրվի մեկ։ Դե ուրեմն առողջապահության նախարարի հետ կգնաք ձեր հարցերը կճշտեք։ Պարոն Քոչյան, իսկ այն ռիսկերը հաշվարկվել են, եթե Քոչյան… Իմ աշխատանքով, ի տարբերություն ձեզ, դուք վատ աշխատանք եք տանում, դուք շատ վատ աշխատանք եք հիմա կատարում։